Սոսի համար սա առաջին մերժումն էր մեր նախագծում, սակայն խաղը խաղ է և մեր ընթացքը շարունակվում է։ Այս շաբաթ մենք կրկին իրական հույզերի ու գեղեցիկ իրադարձությունների ականատեսը կլինենք։ Սոսը շատ է սիրում մեքենաներ և արագություն, և հենց այդպիսի փորձությունն է առաջարկի աղջիկներին՝ ռոմանտիկ երեկո և անկեղծ զրույց, ինտրիգներ ու նոր բացահայտումներ։ Մենք կպատմենք ցանկալի փեսացուի և 11 գեղեցկուհիների իրական պատմությունը։ Ցանկալի փեսացում այսօր Armenia Premium-ի եթերում։